Че? И да си. Վաղուցին ցեթես պիսի բան չեր եղել։ Ես Երջանիկ եմ ու հիմա աշխատանքից հետո վազելու եմ գալիս տուն, որովհետև գիտեմ, որ դու այստեղ ես։ Ես չեմ ուզում, որ դու կռվես Լիլիայի հետ իմ պատճառով։ Ես քեզ խնդրում եմ, դու չկրկնես այդ բանը։ Մենք քո պատճառով չենք կռվել։ Իսկ հիմա արի զանգենք մայրիկին, հա՞։ Ասա նրան, որ վաղը մենք նրան կտանենք օդանավակայան։ Լավ, հիմա կզանգեմ։ Արիկ, եթե հանկարծ չհամաձայնի, ես քեզ շատ եմ խնդրում, պնդիր, հա՞։ Իսկ դու մամային սիրել ես։ Ես ոչ մի բան չգիտեմ ձեր հարաբերությունների մասին։ Տեսնում եմ, որ մաման կոպիտ է, նեղացած է։ Բայց ինձ ուղղակի հետաքրքիր է, դուք այն ժամանակ սիրել եք իրար։ Շատ, աղջիկս։ Շատ։ Կպատմես, պապ։ Գիտես, ես ինձ համար ուղղակի հիմա մի քիչ դժվար է խոսել այդ մասին, որ եթե մայրդ չլիներ, այն ժամանակ իմ կողքին ես չգիտեի, թե ինչ կկատարվեր ինձ հետ։ Մայրդ նեղացած է ինձնից, ուծ ինչ որտեղ կոպիտ է, բայց մի բան ես հաստատ գիտեմ, որ այն ժամանակ ինքն էլ էր ինձ շատ սիրում, ամեն օր առանց բացառության հարցնում էր, սիրում ես ինձ, կարող էր հարցնել ամեն անսպասելի ժամանակ, մի անգամից, բայց հիացնում ես, խոսում ենք ուրիշ թեմայից, մեկ էլ հանկարծ մի անգամից հարցնում ես, սիրում ես ինձ, սկսում ես ծիծաղել, ու նեղանում է, որ դուրս չեմ պատասխանում։ Ինչ հետաքրքիր է։ Գիտես, ես ոչ մի անգամ այն չեմ ասել, բայց ես դուր էր գալիս, որ նա անընդհատ հարցնում էր այդ մասին, որովհետև ես ինձ անսահման Երջանիկ էի զգում, ամեն անգամ, երբ որ պատասխանում էի նրան։ Ասում էիր, սիրում ես։ Բա ինչ, ասում էր, սիրում ես, ասում էր, շատ, միայն այդ բառը, այդ երեխային ու անձավ հարում էր, գիտես, ես դա էլ էի սիրում, ես նրա մեջ ամեն բառը եմ սիրում։ Այդքան սիրում էիք իրար, ու… Աններելի, աղջիկս, ներելի է, երբ մարդ կորցնում այն ամեն ինչ ունեցել է։ Կյանքում հազվադեպ է պատահում, երբ երկու հոգի հանդիպում են իրար ու հասկանում, որ գտել են իրենց երկրորդ կեսին։ Միշտ չէ, որ մարդիկ ամուսնանում են նրա հետ, ով իր երկրորդ կեսն է, բայց ինձ դրանում է երջանկությունը։ Այն կամ կա, կամ չկա, իսկ ես մորդ հետ Երջանիկ եմ եղել, ես մենք շատ լրագի ենք հասկանում իրար, պատահում էր ժամերով նստում նայում ենք էր աչքերի առանց որևէ բան ասելու, ու այդ օնը հարցնում էր, սիրում ես ինձ, ներ ինձ համար հիմա շատ դժվար է խոսել այդ մասին։ Պապ, ես ուզում եմ, որ դու ու մաման խոսեք իրար հետ։ Նա չի ուզում, աղջիկս, ուրիշ երևի չի շտանում, ինչ իմաստ ունի,
ուղակի խոսել խոսելու համար, այսքան տարի անցել, ինչ կարիք կա խոսել, եթե ոչինչ հնարավոր չէ փոխել։ Դուք շատ սխալ եք մտածում։ Կան բաներ, որը պետք է անպայման ասել իրար։ Ես չգիտեմ, ճիշտ եմ բացատրում, թե չէ, բայց ես երբ որ ուզում եմ մի բան ասել, ու չեմ ասում, անընդհատ տանջում է ինձ, անընդհատ մտածում եմ դրա մասին։ Իսկ եթե ասում եմ, շուտ եմ մոռանում, ինչ կապ ունի փոխվելու է, թե չէ ինչ որ մի բան։ Պապ, խոստանում ես, որ կխոսես մամայի հետ։ Խոսեմ, բայց մայրը չի ուզում։ Ես այս տարիների ընթացքում այնքան է փոխվել, ուժերը դարձել։ Մաման չի փոխվել, ուղղակի փորձում է այդպես երևալ։ Կարծում ես։ Ուզում եմ, որ խոսեք։ Վստահ եմ, որ խոսեք, ամեն ինչ կանցնի։ Հասկանում եմ, դու ընտանիք ունես, մաման ամուսին, բայց եթե խոսեք, գոնե կկոտրվի են սառնությունը, որը կա ձեր մեջ, հետո այդպես ավելի լավ կլինի իմ համար։ Կխոսես։ Աշխատ է խոստացի։ Չի այդպես անպայման կաշխատես անել դա։ Ուստանում եմ, ուստանում եմ։ Բայև ձեզ, սպասեք, մենք միանգամից կասենք, ես երևի գինի խմեմ, աղջիկներին էլ հյութ կամ սառը, թե ինչ կխմեք։ Ես կանաչ խնձորի հյութ։ Ես էլ գինի կխմեմ։ Մայրը տելի խոսում է գյուղ գնալու մասին։ Անընդհատ։ Հաստորեն գնում եք, հա՞։ Թե հաստատ չգիտեմ։ Ես էլ եմ իրենց հետ գյուղ գնալու։ Նո՞ւ։ Սիրում ես գյուղ։ Դե չգիտեմ, գյուղում ես երբեք չեմ եղել, հիմա հետաքրքիր է տեսնեմ ինչ ձև է գյուղը։ Հա, ես շատ եմ եղել տատիկիս մոտ։ Հա, չէ, ես տատիկիս ու պապիկիս չեմ տեսել։ Մայրս չի սիրել գյուղը, այդպես չեն գնացել։ Բայց մեր գյուղը շատ լավն է։ Կարող է գնամ էլ չուզեմ հետ գալ։ Չէ, չեմ կարծում։ Դու այդտեղ երկար չես կարող մնալ։ Ես շատ եմ սիրում գյուղ, հանգիստ է, մաքուր։ Լավ։ Աննա, բա քո դասերը ո՞նց են լինելու։ Ինչքան հասկանում եմ, դու այդտեղ հաջողություններ ունես այդ ընկերությունը։ Հիմա որ թողնես գնաս, ափսոս չի։ Գիտեմ, ես էլ եմ անդադար դրա մասին մտածում, գնալով ավելի շատ։ Ամբա դու որտեղ ես դպրոց գնալու։ Հլը ոչ մի բան չգիտեմ կոնկրետ։ Երբեք չէի պատկերացնի, որ չես ուզենա գյուղ գնալ։ Մարիանա, ես ուզում եմ, շատ եմ ուզում։ Ամեն ինչ լավ կլինի, մի մտածի։ Դու դեռ փոքր չես գինի խմելու համար։ Բայց էդ ինչ կապ ունի, ես շատ եմ սիրում գինի։ Մենք շատ լավն է։ Մենք ինքան տարվեցինք ձևիցով, որ մոռացանք մայրիկի զանգել։ Առավոտ կզանգեմ։ Ձեզ մոռանացի։